Բարգելի բարեկամներ, ում եկ ընտրելու Քոչարյանի ին թե Նիկոլին։ Սա շատ կարևոր է, անպայման գրեք մեկնաբանությունների բաժնում։ Աստայության, մենք 3 մասի բաժանեցինք ընտրական օրենսգրքի ընթնումը։ Մեր 0-րդ ցակիցն է ԱԺ-ի խայլախմբակցության падգամավոր Հերիքնաստիգրյանը։ 3-ը ընդունեց քրեական օրենսգրքում եւ քիծ օրենքներում փոփոխությունների փաթեթը, որոնք վերաբերում են ընտրական գործընթացին։ Սակայն Փատետից իշխանությունը դուրս է թողել Կարոզարշավի ֆինանսավորման ղեկի խախտման բոլոր հոդվածները։ Կարտիքներ կան, որ սա տեղի է ունեցել քաղաքական պայմանավորվածության հետևանքով, քանի որ ԲՀԿ-ն եւ այլ կուսակցություններ կարող էին ֆինանսավորման ապաнциկության հետ կապված խնդիրներ ունենալ։ Դուք այստեղ խնդիրներ չեք տեսնում։ Ճիշտ ասած, ես չգիտեմ, թե ինչ քաղաքական պայմանավորվածության մասին է խոսքը, կա մի պայմանավորվածություն։ Հունիսի 20-ին գնալ արտահերտ ընտրությունների եւ այս ընթացքում բարեփոխել ընտրական օրենսգիրքը։ Աստեղության մենք 3 մասի բաժանեցինք ընտրական օրենսգրքի ընթնումը։ Արդեն ընդունվել եւ ճորագրվել է ծ ամ ամասնական ընտրակարտի անձնելու փոփոխությունը։ 3. ԱԺ-յում քննարկված թեթե վերաբերում էր ընտրախախտումների իրավական պատասխանատվությանը եւ ըստեղության հունիսի 20-ի ընտրությունների համար Քրեական եւ վարչական օրենսդրկերում կատարվել են այս փոփոխությունները, որոնք իրավելի կլինեն եւ հնարավոր կլինի գործարկել այս կարճ ժամանակահատվածի համար։ Ֆինանսավորման եւ կարաշության համար պատասխանատվության բլոկը ընդթրական օրենսգրքի փոփոխությունների ավելի մեծ թատեթի հետ կգա, որովհետեւ այդ մեծ թատեթի մի ամբողջ գլուխ վերաբերում է կարոզարշավին։ Եվ Քարլոզ Արշավի ֆինանսավորման թափանցիկության ու հրաապարակայնությանը մեկը մյուսի հետ փող կապակցված է, որը ցրանք արդեն ուժի մեջ կմտնեն 2022 թվականից։ Այսինքն, բոլոր այն դրույթները, որոնց իրարելության համար ավելի երկար ժամանակ է պետք եւ որոշ մեխանիզմների ներդրում, դրանք կլինեն ավելի ուշ։ Մենք հավանաբար մայիսին արդեն ունենանք ընդտրական օրենսգրքի մեծ փաթեթի կնարկումը, որի հետ կգան նաև ձեր նշած փոփոխությունները ֆինանսավորման պատասխանատվության մասին բայց այս ընդրյունների համար այդ փոփոխությունները կհասցնենք ընդունել ոչ այս ընդրյուններին չենք հասցնի ես հենց դա եմ նշում որ այն ինչ ժամանակի առումով հնարավոր չի լինի գործադրել դրանք կտեղափոխվեն 2022 թվական այի թվում նաև պատասխանատվանը վերաբերող դրույթները փաստորեն մատրուցություններից առաջ հնարավոր չեղավ ամբողջական ընդունել և կիրառել այն փաթեթը, որը նախատեսվում էր։ Այդտեղ էլ նախատեսված էր, որ մենք ամբողջական նախագիծը դրելենք շրջանառության մեջ, և հետո դրանից առանձնացրելենք համամասնականի բլոկը։ Այդ մասին մեր խմբակցության ղեկավարը Աջը ամբյոնից հայտարել է, որ մենք անտրական օրենսգիրք ենթոնում ենք այս դրամաբանությամբ։ 3 փուլով Հետևաբար չկար անգամ ակնկալիք, որ եթե անգամ ամբողջ պատետը ընդունենք, այն ընտրությունների համար գործելու էր, որովհետև ընդտրական օրենսգրքի առաջարկվող փոփոխությունները հուսակությունների ֆինանսավորման հայտարարագրման մեխանիզմները ԿՀ-ի կայքի նորացումը այնպես ասպես այսպես թե այնպես ոչ միայն հունիսի 20-ը չեր հասցնի գիրալող մարմինը ներդնել։ Հետևաբար Այն փոփոխությունները, որը հնարավոր է մինչև հունիսի 20-ը իրականացնել տեխնիկապես, կիրառելիության առումով դրան կարվում են։ Դա հենց Պարս համամասնական ընդտրակարքի անցնելն էր։ Դրանից բխող քվիաթերտիկների տպագրություն, կուսակցումների ընդտրակամ ցուցակների կազմում եւ մնացած ղեկավարումները։ Մնացածը արդեն տեղափոխվում է 2022 թվական։ Սա նորություն չէր եւ շոկ չպետք է առաջացներ որևէ մեկի մոտ։ Ուզում եմ նախ հասկանալ, թե ո՞ մոդ, եթե 3 միայն իմքայլը խմբակցություններ մասնակցում քննարկմանը, իսկ խորթարանի մյուս քաղաքական ուժերի համար բոլորովին մեկ է, թե ինչ քննարկվեց, ինչ ընդունվեց։ Իրանք վաղուց ձերքերը լվացել են եւ ուղակի ներկայ են ստանում ազգային ժողովում։ Թեկուս դժգոհություն հայտնեին որևէ կերպ մասնակցեին քննարկմանը, բայց ոչ։ Նրանք ուղակի անտարբեր վերաբերմունք են դրսեւորում։ Ինչը հարիշչ է խորթարանականին։ Մեր Ժուրակիսն է պահպանողական գուսակցիան նախագահ Միքայել Հայրապետյանը։ Պարոն Հայրապետյան, հայրապետյան. ԱՄՆ-ի կողմից ծեղասպանության ճանաչումը ինչ հերանակներ է ստեղծում Հայաստանի համար, մասնավորապես անվտանգության առումով։ Հայաստանի համար ԱՄՆ կոնգրեսի զույգ պալատների ապաև նախագահ Պարոն Բայդենի կողմից հայոց ծեղասպանության ճանաչումը ոչ միայն այն անցյալին, որքան ներկային եւ ապագային վերաբերող ուղերձ է։ Ստայդեմ ԱՄՆ-ն իրոք ստանդնում է մեր պետության անվտանգության մի ամենակարևոր ճապաբաժին։ Այն է զսպաշապիք դեպի Հայաստան ուղված թուրքական ահորժակի դեմ։ Այլ հերանեկարների մասին վաղը խոսելու, քանի որ այժմ բացառապես մեր քաղաքական մտքից ու խիզախումից է գախված, թե ինչպես կօգտվենք անձեռնմաս հնարավորությունից։ Տեսակետ կա, որ ԱՄՆ-ը վարչակազմը զգտում էր չմիջամտել Լեռնային Ղարաբաղում հակամարտությանը բացի մա դառնում է լիարժե խաղացող տարածաշրջանում եւ տարածում է իր ազդեցությունը ոչ միայն Սիրայի կրդերի, այլ նաեւ Ղարաբաղում վիճերի տարածների վրա։ Համամիտեք, ցույց տվեք մի փոքր չհամազայնել։ ԱՄՆ-ն բաց 2020 թվականի նախընտրական Թրամփյան մի կար ժամանակահատվացի միշտ է ակտիվ դերակատարում է ունեցել ԼՂ հակամարտության հարցում։ Ավելին Ոճտե Թուրքիայի հետ այժմյան ողորմ եւ շրջկելի հակասություններն են պատճառը, որ ճանաչվեց հայոց ցեղասպանությունը։ Կամ Հայաստանի Հանրապետությունում ԱՄՆ-ն դեսպանը աիցելով Սյուլիկ հստակ ուղերձ արեց, թե դա Հայաստանի Հանրապետության սահմանն է ԱՄՆ-ի համար, այլ համաշխարային միակ ղերդերության արժեքային համակարգը։ Մենք հաճախ ենք մոռանում, որ ԱՄՆ-ն իր ծեղմման օրվից այսօր իդեալներ եւ ԱՆ Սակարգելի արժեքներ ունեցող տերությունը՝ Իտալբերություն, գաղափարազերկության բավեհներում դեղերող Ռուսաստանի։ Թերևս խնդիրը այն է, որ ԱՄՆ-ն հիմա նոր թափ կհաղորդի մերձավոր Արևելքում եւ Հարավային Կովկասում իր ակտիվացան։ Կրեմլի կեցվածքը, արձագանքը ինչ էր նշանակում։ Պեսկովը նշել է, որ դա ԱՄՆ-ի ներքին գործն է։ Խեղճ Կրեմլը, խեղճ Պեսկով։ Որիշ ինչ կարող էին ասել կամ անել։ Հիմա Եթե կարող են, թող քաղաքագիրթ Արևմուտքից արդեն 100-ին մոտեցող իրենց վտարված դիվանագետների հարցը լուծեն։ Դոնբասի սահմաններին մոտեցած եւ սերտ ոհուն կտակած Զինուժի ամոթահար հետկաշումը պատճառաբանեն։ Չեմ կարծում, թե Մարգարիտա Սիմոնյանները Ուսոլովյովները կարող են Մայรามուտը արևածակի վերածել։ Ռուսաստանը շփոթողալ է այժմ։ Իժենք, որ հայոց ցեղասպանության մեջ Նիկոլայ ցարի վարած քաղաքական պատիժը նրա եւ իր ընտանիքի համար երկնային եղավ։ Համբերենք եւ կտեսնենք մեր հազարավոր պատանի զոհերի եւ հայրենի Արցախի մեծագույն massic օրստի համար նույնա տիպ հատուցումը։ Ընդհանրապես այս զարգացումները որքանով կարող են ազդեցություն ունենալ Հայաստանի ներքաղաքական զարգացումների, մասնավորապես ընտրությունների վրա։ Մի քիչ կասկածում եմ, թե կոնկրետ այս արտահերթի, եթե այն ու ամենայնիվ լինի ժամանակ, լուրջ ազդեցություն կունենա ԱՄՆ-ի եւ Ֆրանսիայի կենսաբերակտիվությունը, քանի որ Ռուսաստանը այստեղ կենաց մահուկրի վetալում եւ նոր խորհթարանը եւս կազմելու է բացառապես ռուսական ազդեցության ղորցակալներից։ Բացահայտ կամ խողարկված։ Եթե չաջողվի բեկում մցնել մեր քաղաքական մտքի Պետության քաղաքական օրակարգի Տեսլականի առակերության մեջ